Բերեք, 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 հանեք վեր, հանեք վեր, հանեք վեր, արեք, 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 բերեք, բերեք, այդպես, պես դասավորեք, սիրուն, սիրուն, դրեք. Է, ձո այսիկելի խելարավ, դու այդ սեղանն ընչի ես, դրե վերևը. Ձոսի խո ձեր տունը չոր սեղան գսարկես, խո խայդարակ չես, ձո վարի չի. Ես եմ խելար, թե դուք, հապե մարդծեն ուտին կուկա տարդակ ձերով. Արի, արի, կելը տեսնի կելի ինչ է մոգունի. Շատ գիտեմ մե ոյին բաս պանըմ կեն է ծոսի, խայդարակ էր ես մարդու. Մեկ-մեկ լավ պանել ունի, արի, արի. Այդ էլ մեկ-մեկ. Ծո հալալի ճիշտ կսեր, գիտես? Այ աղբեր ջան, ես ինչ խելացի բան ես մտած է, լից, լից, է, ժողովուրդ ջան, բերեք ես բաժակով խմենք մեր ես ժող գործիքների անսամբլի կենացը, իրա ղեկավարների կենացը, իրա երկիշների, երաժիշների կենացը, թող 25 տարեկան ջահել տղուպես նստի իրա Գուրգիկ Ջալալին ու ես մեր երկը, երաժշտությունը տանի աշխարից աշխար, ձեր կենացը։ Կուզեմ միադմել մեր քաղաքի կենացը խմեմ, արեստ ու արվեստ ծնող Գյումրու կենացը, թող իրա կյանքը այնքան երկանեղնի, ինչքան որ իրա ծնած, ծնած արվեստի ու արեստի կյանքն է երկան։ Կենացդ Գյումրի։ Thank you.
Tangos, tangos, manari, tishenera.